մշտական վերցնում է, ամսի 18-ի նշանակում է որոշման ներկայացման հրապարակում փողոց։ Եվ պատահականորեն, լրիվ պատահական, պրոստը խիստ պատահական, վերաքննիչը 10 օր հետաձգում է որոշման հրապարակման օրը։ Իսկ նախաքննական մարմինը, այ ձեր գործում ձեր տեսել է, 30 տարի բան տես նայում է, բան, դեռից էլի գտնում է, մի խոսքով, մի բաներ բաներ, ուրեմն ինքն պատահական արագացնում է նախաքննությունը։ Շատ պատահական, պրոստը, հագիպս է, չէ, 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 շուտ, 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 արագ, որ այդ նույն վերաքննիչ դատարանը կայացնի որոշումը, որտեղ ակնհայտ, բացահայտ ունենք իմ իրավունքների խախտումը արձանագրել է։ Ու վերաքննիչ դատարանը դրանով անգամ արձանագրելով խախտում է իմ նկատմամբ, արձանագրելով, որ ես 2 ամիս հավայի նստած եմ կալանավայրում, չկարանա բեգանի որոշումը, և ես անցկացնեմ ամանորը բանտում։